Օգոստոսի 29-ին ժամը 12:15-ին Արտաշատ բժշկական կենտրոնից ոստիկանության Արտաշատի բաժին հաղորդում ստացվեց, որ մարմնի առաջին երրորդ աստիճանի այրվածք 30-40% ձախ արմնկային շրջանի պատրաստ վեր կախտորոշումներով բուժօգնությանը տեղափոխվել Արտաշատի 61-ամյա բնակիչ։ Նա հիվանդանոցում հայտնել էր, որ ընկել է իրենց թոնրի մեջ։ Ոստիկանության օպերատիվ խմբին տղամարդը ի վիճակի չէր բացատրություն տալու, սակայն իրավապահները կասկածներ ունեին, որ տղամարդը վնասվածքները ստացել է այլ իրավիճակում։ Ձեռնարկված անհետաձգելի միջոցառումների շնորհիվ Արտաշատի ոստիկանները պարզեցին, որ նույն օրը ժամը 11:30-ի սահմաններում Նորաշեն Քաղցրաշեն գյուղամիջան ճանապարհին տղամարդը վիճել է Նորաշեն գյուղի մի բնակչի հետ։ Պարզվեց նաև, որ Նորաշենի բնակիչը կյանքից զրկելու նպատակով դանակահարել է 61-ամյա տղամարդու ձեռքին, այնուհետև գրպանից հանելով պոլիէթիլենային տարայի մեջ լցված բենզինը լցրել է նրա վրա և հրկիզել, սակայն հանցագործությունն ավարտին չի հասցրել, քանի որ անցորդներն ունեն ցուցաբերել տղամարդուն։ Ոստիկանները ձեռնարկեցին միջոցառումներ կասկածյալի ինքնությունն ու գտնվելու վայրը պարզելու ուղղությամբ։ Զուգահեռ իրականացվեց նաև բացատրական աշխատանք, ինչն էլ արդյունք տվեց։ Նույն օրը Նորաշենի 66-ամյա բնակիչն իր Opel Zafira-յով ներկայացավ ոստիկանություն, որտեղից ներկայացվեց Արարատի մարզային քնչական վարչություն։ Նա տվեց խոստովանական ցուցմունք։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ սպանության փորձի հատկանիշներով։ Նորաշենցի 66-ամյա բնակիչը ձերբակալվել է, նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։